Այսօր Հայաստանի քուրդ կանայք հավաքվել են այստեղ եւ բողոքի ակցիա են կազմակերպել միջին եւ մերձավոր արևելքում մի ապրող մեր կանանց աղջիկներին եւ երկրպես քուրդ ժողովրդի նկատմամբ կատարվող ցեղասպանության ոչնչացման քաղաքականություն է տալու։ Հատկապես արդեն 6 ամիս է Թուրքիայում պատերազմ է մղվում քուրդ ժողովրդի նկատմամբ քաղաքացիներին, անձեն մարդկանց, որոնք ոչ մի կապ չունեն եւ նաեւ կան զինված խմբավորումներ, ինքնակառավարման մարմիններ են ստեղծվել Թուրքիայի քրդերի մեջ, որպեսզի պաշտպանեն իրենց գոյությունը։ Սակայն թուրքական իշխանությունները տանկերով ամբակոծում են, քաղաքները քանդում են։ Այսօր Ջզիրե եւ Դիարբեկրի Սուր քաղաքում արդեն շենքերի ճնշող մեծամասնությունը քանդված են, ամբակոծված են եւ մեր ժողովրդին ենթարկվում է ցեղասպանության։ Եվ դրա համար մեր աղջիկներին տանում են ոստիկանները եւ այլն, տանում են, բանտ են քցում, բռնաբարում են, ոտնձգություն են կատարում, դրանց կապում սպանում են եւ մեր վիճակում քցում են փողոցներում, որպեսզի քուրդ մյուս կանայք, մյուս ժողովուրդը վախենան ավուսարսափիներ լինեն, որպեսզի չգնան իշխոր չմասնակցեն ցույցերի, բողոքների եւ այլն։ Եվ այսօր 21-րդ դարում քուրդ ժողովրդին կատարվում է մի ցեղասպանություն, որը 100 տարի առաջ կատարվել է հայ ժողովրդի նկատմամբ։ Եվ այսօր մենք եկել ենք այստեղ, մեր կանայք բողոքում են եւ կոչ են անում թուրք ժողովրդին, կոչ են անում թուրքական իշխանություններին, որպեսզի բավական է իրենց այդ ձեռքը չմտնեն անմեղ ժողովրդի արյան մեջ։ Եվ դրա համար մենք այսօր նաեւ երկերությունների կոնֆերանս անում Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Եվրոպական Միությանը, որոնք իրենց անվանում են որպես ժողովրդավար պետություն, մարդու իրավունքների պաշտպանության ճակատագրեր, եւ այսօր նրանք կատարում են ոչ մի քայլ տանում այսօրյան, չեն բռնում Թուրքիայի այդ ալինոր ցեղասպան ձեռքը, որպեսզի եւ պատժեն այդ պետությանը, այդ ժողովրդին, այդ իշխանությանը, որ 21-րդ դարում այսպես կրկնաբար ցեղասպանություն է կատարում քուրդ ժողովրդի նկատմամբ։ Եվ մենք կոչ ենք անում, որպեսզի այդ տերությունները, գերտերությունները թողնեն իրենց գերական նավթային շահերը եւ միջամտեն բռնեն այս ալինոր ձեռքը։